Արժանապատիվ հայերի, պատիվ ու հայրենիք ունեցող մարդկանց հիշատակին նվիրված հուշարձանի առջև են գտնվում, մեզ բոլորիս հայտնի Նեմեսիս հուշարձանի առջև։ Սա այն ճիճն է ու աղաղակը, սա ահաբեկության է կապ չունի ընդհանրապես, սա այն ճզմված մարդկանց, ճմլված մարդկանց, ցեղասպանված մարդկանց ճիճն ու աղաղակն է, որ այս հերոս մարդիկ անձնական պատասխանատվություն ստանձնելով իրագործեցին և փորձեցին գոնե իրենց ամենասահմանապակ միջոցներով հայոց հարցը որպես ամբողջություն ներկայացնել աշխարհին, անկախ նրանից, թե իրենք կզոհվեն այդ ճանապարհին, կպիտակավորվեն, թե ինչ կլինեն։ Եվ այսօր մենք, երբ խոնարհվում ենք իրենց հիշատակի առջև և մեր հարգանքն ենք ընծայում այս հուշարձանի միջոցով, սա ևս մի անգամ ուխտ է մեզ համար, որ մենք մեր ընթացքով պիտի վերականգնենք և ձգտենք ունենալու պատիվ և հայրենիք։ Ուրիշ ճանապարհ չկա մեզ համար ապրելու այս կյանքում, անցյալորն էլ ասել եմ, սովորական ազգ լինելու գաղափարից մենք պիտի դառնանք հատուկ ազգ, հատուկ պետություն։ Գիտեք, ինձ համար տարիներով երաբլուրը և ծիծեռնակաբերդը եղել են փող լրացնող, առանց երաբլուրի գոյության ծիծեռնակաբերդի արժեքը տկարը, և երաբլուրն է նաև, որ ծիծեռնակաբերդին զոհի հոգեբանությունից վերացումը հաղթողի հոգեբանության։ Եվ մենք էլ այդպես պիտի դառնանք, ենք և պիտի դառնանք, որ զոհի հոգեբանությունից վերացվենք հաղթողի հոգեբանության։ Այդպիսի ժողովուրդ դառնանք, այդպիսի ազգ դառնանք, ոչ թե կկած լինելու տարատեսակ ու բազմաերես հարվածների ներքո, այլ այդ բոլորը մեզ համար դարձնելու միջոց ու պատճառ էլ ավելի վեր բարձրանալու, որովհետև ինչպես միշտ ասել եմ, մեր իղձերն ու երազանքները շատ ավելի մեծ են, քան մեր սահմանապակ կյանքի օրերը։ Ահավասիկ ես մարդկանց անունները այստեղ են մեր նվիրյալների, իրենց իղձերն ու երազանքները գերազանցել ու անցել են իրենց կյանքից, և մեզ են ասել նաև, մեր կյանքում են այսօր գործում, և դեռ 100 ամյակներ են լինելու, սրա մասին է խոսքը, ամեն մարդու անմահ լինելու մասին է խոսքը, իր իղձերի և երազանքների ետևից գնալու, նրանք իրականություն դարձնելուց չվախենալու մասին է խոսքը, անկախ նրանից, թե այդ ճանապարհը որքան խութեր և խոչընդոտներ կունենա, և կունենա, և ունի, բայց դրանք չեն կարող սահմանապակել այդ երթն ու ընթացքը։ Աստված օրհնի մեր հերոսների հիշատակը ազգային արժանապատվության ասպետներին, իրենք միշտ ներկա են մեր կյանքում, և թող սա ուխտ լինի մեզ համար մեր հաղթանակը, այսինքն ճշմարտության հաղթանակը կնքելու։